Papigyan, eseț mi harța arăceam. Des carasun ciorțuria, poate razbi jamanac, menc etențel, ceascațanc, ovej, recavarum, poate razbi. Amen, meca, iravăriz, cțumeret, pata scanată buciune. E verciun, megavore, pastore, parzuveț, vor varcea petna. Imi, Iisus, mi-e masca mea, mi-e te, dar numai călhavul ștabi pete, arăci te arăta. Imi, poate razmi de cum, poate să nu atât uciune, un vrea ian când călhavul ștabi pete, te asec na harare. Și nu la și nu la galuțiun. Iar că te gorțoh, te nor, orencovul călhavul umnelu, poate să nu atât uciune, Iulia Canciulanț, că lumea e gorțoh uciunerii hamar. Այս քաղաքական պատասխանատուն, բնականաբար, հանդիսանում է պաշտպանության նախարարը, բայց դա ենթադրում է նաև, որ յուրաքանչյուր անձ օրենքով սահմանված իր լիազորությունների շրջանակներում պիտի այդ լիազորությունները իրացնելու նաև կամք ունենա։ Սա շատ կարևոր է։ Այսինքն նոր օրենքով, որպեսզի այլ հարցեր չառաջանան ու չլինեն խնդիրներ տարբեր օրենքներին հղում կատարելով փորձել ամեն մեկը իր ուսերից պատասխանատվությունը գցի, այստեղ հստակ նշվում է, այսինքն նոր նախագծում շատ պարզ պաշտպանության նախարարի լիազորությունների շրջանակում հետևյալն է ասում. Պաշտպանության ոլորտի քաղաքականության հիմնական ուղղությունների շրջանակներում իրականացնում է պաշտպանության նախարարության և զինված ուժերի ղեկավարումը, ապահովում է զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողությունը։ Ինչ է ասում գլխավոր շտաբի հետ կապված լիազորությունների մասով։ Ղեկավարում է զինված ուժերի գլխավոր շտաբի գործունեությունը, պատասխանատու է զինված ուժերի գլխավոր շտաբի խնդիրների իրականացման և գլխավոր շտաբի կողմից զինված ուժերի կառավարման համար։ Այսինքն կան ղեկավար փաստաթղթեր, որոնց իրագործման, կենսագործման համար, թե պաշտպանության նախարարը և թե զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ունեն պարտականություններ և լիազորություններ։ Այստեղ միակ խնդիրը, որ առաջացել է նախկինում կամ գոնե թվացել է, թե առաջացել է, կանում է նրանում, որ այսօրվա գործող սահմանադրությունը մեզ մաքսիմալ, այսինքն մեզ ինչ թույլ է տվել, որպեսզի փոփոխություն կատարենք, մենք կատարում ենք հիմա։ Բնականաբար, որպեսզի ամբողջական լինի ուղղահայացի ապահովումը, անհրաժեշտ են լինելու մեզ հետագայում սահմանադրական փոփոխություններ։ Բայց առկա սահմանադրությունը անգամ թույլ է տալիս, որպեսզի պաշտպանության նախարարը կարողանա իրացնել իր լիազորությունները ուղղահայաց կառավարման միջոցով։ Խոսքը հենց այս նախագծի կենսագործման մասին է։